Գերաշնորհ Սրբազան հայր, Տեր հայր, իմ զեկուցումը եկեղեցի պետություն հարաբերությունները հայոց առաջին հանրապետության տարիներին։ Ցարական մռայլ միապետության տարիներից հետո 1917 թվականի փետրվարին տեղի ունեցավ բուրժուական հեղափոխությունը։ Հայաստանը գտնվեց ծայրահեղ դժվարին քաոսային իրավիճակում։ Եթե միապետության ժամանակ հնարավոր էր գումար հայթայթել եւ տեղավորել արևմտահայ 120 հազարից ավելին գաղթականությանը, ապա այդ ֆինանսական օգնությունը դադարեց եւ հազարավոր հայեր կանգնեցին սովամահության առջև եւ այդ գործը նորից ամբողջովին ընկավ Մայր Աթոռի եւ նրա միապանության ուսերին։ Անդրկովկասի ռազմաճակատը բոլշևիկյան քարոզչության տակ սկսեց դանդաղորեն քանդվել։ Առաջ եկան հեղափոխական զինվորներ, որոնց գաղափարախոսության պատճառով այդ անարխիստ հեղափոխական զինվորների մի քանի անգամ հարձակվեցին Մայր Աթոռի վանական շինությունների վրա։ Երևանի նահանգի նահանգային վարչությունը նահանգապետ Ստրելբիցկու ղեկավարությամբ ամբողջովին հանձնելով իրենց պաշտոնները հեռացան Երևանից եւ նահանգը կանգնեց քայքայման եւ քաոսի առջև։ Տեսնելով այդ ծայրահեղ անհասկանալի վիճակը, Երևանի հայրապետական թեմի փոխթեմակալ խորեն եպիսկոպոս Մուրադ Բեկյանը կաթողիկոս Գևորգ 5-րդ Սուրենյանցի օրհնությամբ փաստացի իր վրա վերցրեց Երևանի նահանգի ղեկավարի պաշտոնը, դառնալով Երևանի ազգային խորհրդի նախագահ։ Նրա պաշտոնը ընդգրկում էր եւ ռազմական, եւ տնտեսական, եւ սոցիալական, եւ քաղաքական խնդիրներ։ Անհրաժեշտ էր սնունդ հայթայթել գաղթականների համար, շարունակել տեղավորել նրանց նահանգի յուղերում, ռազմաճակատում փոխարինել ռուսական զորամիավորումները հայկականով։ Այդ գործում նա համագործակցում էր Անդրանիկի, Դրոյի, Նազարբեկովի, Սիլիկյանի հետ։ Օրինակ, արխիվում պահպանված են նյութեր այն մասին, որ 1918 թվականի մայիսին Խորեն Սրբազանը Դիլիջանում մի քանի անգամ մասնակցել է նորաստեղծ հայկական կորպուսի նիստերին, նաև իր խոսքն է ասել պաշտպանողական մարտերի մասին։ Ինչպես որ բոլորս քաջ տեղեկացված են, Գևորգ 5-րդը չնայած ստեղծված ծանր վիճակին չլքեց Մայր Աթոռը եւ չգնաց Սևանի կղզի, ինչպես նրան առաջարկել էր գեներալ Սիլիկյանը, այլ մնաց թշնամու կողմից կիսապաշարման մեջ գտնվող Սուրբ Էջմիածնի մայրավանքում։ Նաև մենք քաջատեղյակ ենք, որ 1918 թվականի մայիսյան հերոսամարտերին ինչ մեծ դեր է խաղացել հայ քահանայությունը, կազմակերպչական եւ քարոզչական մեծ աշխատանք տանելով, ծխատեր քահանաները ջոկատներ հավաքելով եւ անձամբ ղեկավարելով նրանց մասնակցեցին Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսայի ճակատամարտերին։ 1918 թվականի մայիսի 28-ին հռչակվեց ազատ անկախ հայոց պետությունը։ Մինչ այդ խորեն արքիեպիսկոպոսը իր պարտականությունները հանձնել էր Արևելյան Հայաստանի ժամանակավոր ղեկավար Արամ Մանուկյանին։ Թիֆլիսից ժամանեց Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Մայր Աթոռն ազգային կառավարության հետ ցանկանում էր միաբանություն, համագործակցություն եւ բարիդրացական հարաբերություններ։ Հայ եկեղեցին սպասում էր, որ հետ կստանա այն ամենը, ինչ պատերազմի պատճառով ժամանակավորապես արգրավել էին Կովկասի ցարական իշխանությունները, վանքապատկան շենքերը, այգիները, ջրաղացները, կրպակները, հողատարածքները եւ այլն։ Ջեմարանի շենքում էր գտնվում զինվորական հոսպիտալը, եւ հայ զինվորականները չէին պատրաստվում շենքը հետ վերադարձնել եւ ավելին հետ չէին տալիս նաեւ վանքի խցերը։ Եվ դա չնայած այն բանին, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարների մի զգալի մասը Ավետիս Ահարոնյանը, Սիմոն Վրացյանը, Նիկոլ Աղբալյանը, Ռուբեն Տերմինասյանը, Սիրեկան Տիգրանյանը, Աբրահամ Գյուլխանդարյանը, Արտաշես Աբեղյանը եւ ուրիշներ ջեմարանականներ էին։
1919 թվականի հունիսի 13-ին Տիրայր եւ Գարեգին սրբազանները Հայաստանի Հանրապետության հանրային կրթության եւ արվեստի նախարարին ներկայացրին վերաբացվող Ջեմարանի աստվածաբանական եւ հայագիտական ֆակուլտետներում դասավանդվող առարկաների ցուցակները, փաստորեն արխիվում պայքար էր Ջեմարան ունենալու համար։ Մայր Աթորը ստեղծեց հատուկ հանձնաժողով Ջեմարանը վերաբացելու համար։ Ջեմարանում դասավանդելու համար հրավիրեցին գիտնականներ Նիկողայոս Մարին, Նիկողայոս Ադոնցին եւ Մանուկ Աբեղյանին։ Այնուամենայնիվ, Ջեմարանը չբացվեց։ Հայ հոգևոր գիտնականներին ընդգրկեցին Երևանի նորաստեղծ պետական համալսարան եւ կարելի է ասել, որ համալսարանը հիմնադրվեց նաեւ Մայր Աթորի միաբանները Մեսրոպ եպիսկոպոս Տեր-Մովսիսյանը, Գարեգին եպիսկոպոս Հովսեփյանը եւ շատ ուրիշներ։ Չնայած մի շարք հարցեր մնացին չլուծված եւ օդից կախված, այնուամենայնիվ 1920 թվականի բոլշևիկյան մայիսյան ապստամբության ժամանակ Գևորգ 5-րդը անցավ ազգային կառավարության կողմը եւ բոլշևիկների դեմ ելույթ ունեցավ։ Իր 1920 թվականի մայիսի 14-ի կոնդակում վեհապար հայրապետը մասնավորապես գրեց. «Մենք, որ ապրել եւ ապրում ենք հայրենիքի միության եւ ազատության հույսով, այսօր հայ կյանքի վերածնության գառնան արշալույսի արկայացման օրերին վշտով տեսնում ենք, թե ինչպես մոռացել ենք մի ընդհանուր լեզուն ու նպատակը, հայ կյանքի շարժող արյունի տակ տեսնում ենք, թե ինչպես անհայտ, անորոշ, մշուշապատ գաղափարներով տարված մարդիկ փոսեր են փորում միացյալ եւ անկախ հայրենիքի ծանր վտանգներ սպառնացող անկախ օրերում փոխարեն մի ընդհանուր գործի շուրջ համախմբվելու մարդիկ անհատական եւ խմբական ջլատիչ գործողությունների են դիմում հայրենիքի նավը անխախտ նավահանգիստ հասնելու ծանր աշխատանքների այս ծանր օրերին։ Բոլշևիկյան ապստամբությունը ճնշելուց հետո գիտակցելով, որ այնուամենայնիվ բոլշևիկների կողմից Հայաստանը գրավելու վտանգը չի անցել, Հայաստանի կառավարությունը Մայր Աթորին առաջարկեց մի պայմանագիր կամ դաշնագիր կազմել նվիրված եկեղեցի պետություն հարաբերություններին, որը փաստացի Մայր Աթորին տալիս էր ներքին լայն ինքնավարության հնարավորություն։ Առաջին կետով Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է ամենայն հայոց կաթողիկոսի նախամեծար գերիշխան իրավունքները ազգային եկեղեցական եւ կրոնական բարոյական խնդիրներում։ Երկրորդ Հայաստանի այց եկեղեցին հռչակվում էր ենթակա միայն Մայր Աթորին եւ ամենայն հայոց կաթողիկոսի իրավասությանը եւ Հայաստանի Հանրապետության գերաշխանությունից անկախ գերիշխանությունից։ Երրորդ Հայաստանի Հանրապետությունը չի միջամտում Մայր Աթորի գործերին։ Չորրորդը Մայր Աթորը առանց որևէ սահմանափակման իրավունք ունի բացելու հասարակական եւ կրոնաբարոյական հաստատություններ եւ այլ հարցեր։ Փաստորեն գտնվելով ծայրահեղ ծանր վիճակում, շրջապատված թշնամական պետություններով եւ պայքարելով իր անկախության համար, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ի վերջո գիտակցեց, որ անհրաժեշտ է համագործակցել Մայր Աթորի հետ եւ ոչ թե պայքարել նրա դեմ։ Շնորհակալություն։